Եթե մեկը ցերեկն է քայլում չի սայթակում, որովհետև այս աշխարհի լույսը տեսնում է։ Իսկ եթե մեկը գիշերն է քայլում, սայթակում է, որովհետև հետը լույս չունի։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Սուրբ Հովհաննես առաքյալը իր ավետարանի մեջ ասում է եւ լույսն աշխարհի եկավ։ Քրիստոսի ծննդյան տոնը իր ձևի մեջ հենց ամբողջության արևի ծնունդի հետ է համեմատվում։ Ցույց տալը, որ լույսի աղբյուրը ոչ միայն արևը կարող է լինել, այլ հենց արևը ստեղծող Աստված։ Եվ հիմա այդ լույսն է աշխարհի եկել։ Եվ եթե յուրայինները չընդունեցին, նրանք ովքեր ընդունեցին, շնորհ արեց, որպես իրենք էլ լույսի հոր որդիներ լինեն, իրենք էլ դառնան լույսի զավակ։ Եվ հետևաբար այնքան ժամանակ, քանի Քրիստոսին մեզ հետ ունենք, մենք լույսի մեջ ենք։ Եվ ինչպես ինքն է ասում, քանի լույսի մեջ եք, քանի լույսն ունեք ձեզ հետ, քայլեք։ Եվ այնքան ժամանակ, քանի Քրիստոս երկրի վրա է, այդ շրջանը ցերեկ է կոչվում։ Լույսն ունեք ձեր մեջ։ Եվ այլ մարդկանց, ովքեր Քրիստոսի ծնունդից առաջ, հատկապես հեթանոսական միջավայրի մարդկանց կոչում էին ստվերների, մահվան ստվերների մեջ նստած մարդիկ։ Եվ դրանք ասում են լույս ծագեց։ Եվ նրանք, ովքեր խավարի եւ մահվան ստվերների մեջ նստած էին, լույս տեսան եւ Աստված գիտության լույսի դարձան։ Եվ հետո այսօր պատահական չէ, որ կրկին ինչպես հունվարի 7-ին երբ ննջեցելոց հիշատակության պատարագն ենք տոնում եւ կրկին Քրիստոսի ծննդյան ավետիսի լույսին կալումը տալիս ենք, որ ոչ միայն այս մեր ողջերի երկրում այդ լույսը շարունակում է տարածվել նաեւ ննջեցյալների վրա այնքանով, որ ասում են լուսահոգի եղավ։ Գնացին միացան այդ լույսին, որովհետև Քրիստոսի ճանապարհն անցան։ Քրիստոսի նույն բացած շարժով գնացին։ Եվ դրա համար է այսօրվա ընթերցումը ավետարանական ամենահրաշակերտ դրվագներից մեկի մասին մեզ վերապատմում, որն է Ղազարոսի հարություն։ Որովհետև Քրիստոսի առաջին գալուստի մեջ նաև նախերգանքն ուներ երկրորդ գալստյան։ Փոքր այդպես մակետն էր ցույց տալիս այն երկրորդ գալստյան, որով պիտի բոլորն հարություն առնեին։ Անգամ եթե 4 օրվա, 4 տարվա, 40 տարվա, 400 տարվա ննջեցյալ լինեին։ Եթե Հայրոսի աղջկա հարությունը կամ Նային քաղաքի այրի կնոջ որդու հարությունը շատ ավելի այսպես ժամանակի մեջ կարճ մահվանից հետո միանգամից հարություն եղավ, ինչպես տեսնում ենք, մեկին թաղում տանելուց ճանապարհին են տեսնում եւ Հիսուս հարություն է տալիս։ Իսկ Հայրոսի աղջկան Հայրոսը եկել է խնդրում է, որ ուր որը չէ, պիտի հասներ տուն եւ լուր են տալիս, որ մահացել է։ Այսինքն թեկուզ րոպեների հարց է։ Ղազարոսի դեպքը այնքանով էր մի տեսակ ցնցող, որ 4 օրվա մահացած էր։ Եվ ավետարանի հստակ ասում է, Քրիստոս ոնց որ ոտքը կախ գցեց, եւս 2 օր մի տեսակ մնացին այդտեղ։ Եվ երբ ասում է հիվանդացել է մեր եղբայր Ղազարոսը, եւ տեսնում է, որ չհասկացան, կարճ եւ հստակ ասում է, մեր եղբայր Ղազարոսը մեռավ։ Բայց դա եղավ ձեզ համար, որպեսզի դուք հավատաք։ Այսինքն անգամ այդ մահն էլ իր տեսադաշտի մեջ էր, իր խնամքի, հոգածության տակ եղող էր, որպեսզի մեր իսկ հոգեվոր փրկությանը նպաստեր։ Ոչ միայն իր քույրերի, ոչ միայն Քրիստոսի հետ գնացող առաքյալների, ոչ միայն այն հրյաների, որ պիտի Մարիամին ու Մարթային մխիթարելու գնացած լինեն, այլև նաև 2000 տարի հետո նաև մեզ համար։ Այդ 2000 տարի շարունակ ու դեռ քանի 100 ամյակներ ու հազարամյակներ շարունակ պիտի այն սերունդները, որոնք լսեն այս հատվածը, կարդան, խոկան սրա շուրջ հարության մասին ընկալում ունենան ու ամրանան իրենց հավատքի մեջ, որ եթե լույսը մեր մեջ է, եթե լույս Քրիստոսի հետ կապ ունենք, ուրեմն ամեն այդպես թուլացած բույսներ եւ արևին հանում ենք եւ ջրում ենք, չէ՞ սկսում է ոտքի կանգնել։ Ուրեմն իրական լույսն ունենալով մեր հետ, կյանքի աղբյուր Քրիստոսին ունենալով մեզ հետ, մահն անգամ հաղթված է։ Ինչպես Պողոս առաքյալը պիտի ասի, ուր է մահ քո հաղթանակը, ուր է գերեզման քո փայթոցը, մեջ բերելով հստակ ավետարանը իր թղթում։ Հետևաբար ցույց է տրվում, որ հաղթված է մահը, հաղթված է գերեզմանը։ Եվ հիմա ես կարճ կուզենամ ուղղակի արագ ընթերցմամբ մեզ նորից այս իմաստով վերարծարծել տալ, թե ինչ արեց Քրիստոս եւ իր գալուստը իր ձևի մեջ,
մեռած Ղազարոսի հարության կերպարի տակ ցույց է տալիս մեռած մարդկության վերակենդանացումը։ Ղազարոսը նորից մեռավ, բայց այլևս իր հարության գիտակցությունը խորապես իր ներսում ունեցած, ինչպես որ իր ժամանակակիցները։ Առիթ եղել է, խոսել են, որ ըստ ավանդության պատմում են, որ Ղազարոսը, որը Քրիստոսի հարությունից հետո իր կյանքը ամբողջությամբ նվիրել էր քարոզչության, կյանքում այլևս ասում են, որ չժպտաց, որովհետև դժոխքն էր տեսել։ Եվ եթե Քրիստոսի ժամանակ հարություն առածները նորից մեռան, ապա Քրիստոսի երկրորդ գալուստին հարություն առածներն այլևս մեռնելու պետք չունեն, որտեղ մշտապես ունեն իրենց հետ Քրիստոսին։ Եվ դա նախաբանն է այն ընդհանրական հարության, որպեսզի մարդիկ հասկանան, որ դա հեքիաթ չէ, որ հնարավոր է, որ մարդը, որն ասում է, չէ անգամ Տեր արդեն 4 օրված է, օրվա մահացած է, չբացենք, որովհետև գուցե, չգիտեմ, հոտնը է, հազար մի, եւ Քրիստոս հենց այդ դրվագի վրա է ասում, չգիտես, որ ես եմ հարությունը, կյանքը։ Եվ կուզենամ ընթերցել ամեն դեպքում մեզ համար նորովի հայացք նետելով, Քրիստոսի ծննդյան լույսի ներքո։ Մի հիվանդ կար Ղազարոսը Բեթանիայից, Մարիամի եւ նրա քույր Մարթայի գյուղից։ Սա այն Մարիամն էր, որ յուղով ոզեց Տիրոջ եւ իր մազերով մաքրեց նրա ոտքերը։ Եվ սրա եղբայր Ղազարոսն էր հիվանդ։ Սրա քույրերը նրա մոտ մարդ ուղարկեցին եւ ասացին. Տեր, ահավասիկ նա, ում դու սիրում ես, հիվանդացել է։ Երբ Հիսուս լսեց, ասաց. այդ հիվանդությունը մահավեր չէ, այլ Աստծո բարքի համար է, որպեսզի դրանով Աստծո որդին փառավորվի։ Հիսուս ասում էր Մարթային, ներողություն, Հիսուս սիրում էր Մարթային, նրա քրոջը Մարիամին եւ Ղազարոսին։ Լսելուց հետո թե Ղազարոսը հիվանդացել է, նա տակավին 2 օր մնաց այնտեղ, ուր գտնվում էր։ Ապա դրանից հետո նրանց ասաց. եկեք վերեսնին գնանք Հրեաստան։ Աշակերտները նրան ասացին. Ռաբբի, հրեաները դեռ նոր էին ուզում քեզ քարոզել եւ նորից այնտեղ ես գնում։ Հիսուս պատասխանեց. օրը 12 ժամ չունի, եթե մեկը ցերեկն է քայլում, չի սայթաքում, որովհետեւ այս աշխարհի լույսը տեսնում է։ Իսկ եթե մեկը գիշերն է քայլում, սայթաքում է, որովհետեւ հետը լույս չունի։ Այս բաներն ասելուց հետո նորից ասաց նրանց. մեր բարեկամ Ղազարոսը ննջել է, սակայն ես գնում եմ, որ նրան արթնացնեմ։ Աշակերտները նրան ասացին. Տեր, եթե ննջել է, ապա կարող ճանա։ Բայց Հիսուս նրա մահվան մասին էր ասում։ Միշտ նրանց այնպես թվաց, թե նա քնով ննջելու մասին է խոսում։ Այն ժամանակ Հիսուս նրանց հայտնապես ասաց. Ղազարոսը մեռավ, եւ ես ուրախ եմ ձեզ համար, որ այնտեղ չէի, որպեսզի դուք հավատաք ինձ։ Արդ եկեք գնանք նրա մոտ։ Թովմասը, որ երկորյակ էր կոչվում, աշակերտակիցներին ասաց. եկեք մենք էլ գնանք, որ նրա հետ մեռնենք։ Հիսուս եկավ, նրան գտավ 4 օրից ի վեր գերեզմանի մեջ։ Եվ Բեթանիան Երուսաղեմի մոտ էր շուրջ 15 ասպարես։ Հրեաներից շատերը եկել էին Մարթայի եւ Մարիամի մոտ, որպեսզի նրանց մխիթարեն իրենց երկու համար։ Երբ Մարթան լսեց, որ Հիսուս գալիս է, ընդառաջ գնաց նրան, բայց Մարիամը տանը նստած էր։ Մարթան Հիսուսին ասաց. Տեր, եթե դու այստեղ եղած լինեիր, իմ եղբայրը մեռած չէր լինի։ Բայց հիմա էլ գիտեմ, թե ինչ որ Աստծուց ուզես Աստված կտա քեզ։ Հիսուս նրան ասաց. քո եղբայրը հարություն կառնի։ Մարթան նրան ասաց. գիտեմ, որ հարության ժամանակ վերջին օրը հարություն կառնի։ Եվ Հիսուս ասաց նրան. ես իսկ եմ հարություն եւ կյանք։ Ով հավատում է ինձ թեպետ եւ մեռնի կկենդանանա։ Եվ ով կենդանի է ինձ հավատում է, հավիտյան չի մեռնի։ Հավատում ես այս բանին։ Նա ասաց նրան. այո Տեր, ես հավատացի, որ դու ես Քրիստոսը, Աստծո որդին, որ աշխարհ էր գալու։ Եվ այս ասելուց հետո գնաց գաղտնաբար կանչեց իր քրոջը Մարիամին եւ ասաց. Վարդապետն է եկել եւ քեզ է կանչում։ Երբ նա լսեց, իսկույն վեր կացավ եւ եկավ նրա մոտ։ Հիսուս դեռ գյուղ չէր հասել, այլ դեռևս այն տեղում էր, ուր Մարթան նրան ընկալած էր ելել։ Իսկ այն հրեաները, որ նրա հետ տանն էին եւ նրան մխիթարում էին, երբ տեսան Մարիամին, որ վեր կացավ իսկույն ու գնաց, իրենք եւս նրա հետևից գնացին եւ կարծում էին, թե գերեզման է գնում, որ լաց լինի այնտեղ։ Իսկ Մարիամը երբ եկավ այնտեղ, որ Հիսուս կանգնած էր ու տեսավ նրան, ընկավ նրա ոտքերն ու ասաց. Տեր, եթե այստեղ եղած լինեիր, իմ եղբայրը մեռած չէր լինի։ Երբ Հիսուս տեսավ, որ նա լալիս է, նրա հետ եղող հրեաներն էլ լալիս են, զայրանալու չափ խռովվեց իր հոգում եւ ասաց. Ուր դրիք նրան։ Նրան ասացին. Տեր, արի եւ տես։ Եվ Հիսուս արտասվեց։ Հրեաներն ասացին. տեսեք ինչքան էր սիրում նրան։ Նրանցից ոմանք ասում էին. սա որ քույրի աչքերը բացեց, չէր կարող նաեւ այնպես անել, որ սա չմեռներ։
Հիսուս դարձյալ զայրանորով ինքն իր մեջ եկավ գերեզման։ Սա մի քարայր էր, որի վրա մի քար էր դրված, եւ Հիսուս ասաց. այդ քարը մի կողմ դրեք։ Մարթան մեռածի քույրը նրան ասաց. Տեր, հիմա արդեն հոտած կլինի, քանի որ 4 օրվա է։ Հիսուս նրան ասաց. քեզ չասացի, եթե հավատաս, կտեսնես Աստծո փառքը։ Երբ քարը վերցրին, Հիսուս աչքերը վեր բարձրացրեց ու ասաց. Հայր, գոհություն եմ հայտնում քեզ, որ լսեցիր ինձ եւ ես գիտեի, որ ամեն ժամ լսում ես ինձ։ Բայց այս անում եմ շուրջս կանգնած այս ժողովրդի համար, որպեսզի հավատամ, որ դու ինձ ուղարկեցիր։ Երբ այս ասաց, բարձր ձայնով աղաղակեց եւ ասաց. Լազարոս, վեր կաց, դուրս արի։ Եվ մեռելը ելավ կապված ոտքերով, ձեռքերով երեզով ամրացված եւ երեսը բարշամակով պատած։ Եվ Հիսուս նրանց ասաց. Արձակեցեք դրան եւ թողեք որ գնա։ Հրեաներից շատերը, որոնք եկել էին Մարիամից մոտ, երբ տեսան ինչ որ Հիսուս արեց, հավատացին նրան։ Իսկ նրանցից ոմանք գնացին փարիսեցիների մոտ եւ պատմեցին նրանց ինչ որ Հիսուս արեց։ Սիրելիներ, մենք Սուրբ Ծննդյան ավետիսը փոխանցում ենք։ Ուրիշներին ենք ասում. եկեք եւ տեսեք, եկեք ու տեսեք, թե եկեղեցում ինչ է տեղի ունենում։ Եկեք ու տեսեք, թե ինչպես լույսը փառքի արքան այստեղ է ներկայանում։ Եվ մենք անգամ շատ կասկածողների, փարիսեցիների պես, որոնք որ այստեղ են եկել, տեսնում են Աստծո փառք, իրենց վրա զգում են դա, կարող են իրենք էլ լինել պատճառ, որպեսզի գնան ուրիշներին պատմեն այն, ինչ որ Հիսուս արեց։ Մենք այսօր այս փոքր դրվագի մեջ տեսնում ենք ամբողջ Քրիստոսի մեսիական տեսլականը մարդկանց բոլորի հարության ուղղված այն խոսքը Մարթային ու Մարիամին, որ ասում են. ձեզ չասացի, որ եթե հավատաք, կտեսնեք Աստծո փառքը։ Աստծո փառքը ծագեց Քրիստոսի ծննդին։ Ես կուզենամ, որ մենք այս ննջեցյալների հարության դրվագի միջից կարողանանք հստակ կարդալ Քրիստոսի հավերժական լույսից լույս ծնված, կենդանի Աստծուց իբրև կենդանի Աստված ծնված լինելու հանգամանքը։ Եվ հիշենք, առաջին հերթին Սուրբ Ծննդյան ավետիսը տանենք նրանց, ովքեր վշտացյալ են, ովքեր ննջեցյալ են, նոր են ունեցել, դեռ իրենց մոտ մխիթարության ամբողջական այս ճանապարհը դեռ անցած չէ, եւ մենք պետք է մխիթարություն տանք ասելով. ուրախ եղիր, զորացիր, լուսավար եղիր, հարության լույսա, որտեղ Քրիստոս է աշխարհի եկել։ Եվ ես եկել եմ այդ լույսը բերելու քեզ, այդ ավետիսը բերելու ասելու. իմացիր, եթե հավատաս լույսին, խավարի մեջ չես քայլի։ Մինչև կյանքիդ վերջը քեզ համար անգամ հետմահու վիճակը հայտնի կլինի եւ ուրիշների պես չես տրտնի, որոնք լույսը չունեն իրենց հետ։ Իրենց կթվա, որ իրենց ննջեցյալից հետո խավարի մեջ են քայլում։ Դու լույսն ունես։ Քայլեք լույսի հետ, որտեղ այդ լույսը եւ քեզ է լուսավոր, եւ քո ննջեցյալի, որտեղ Քրիստոս հստակ ասում է. ինձ է տրված իշխանությունը երկնքում եւ երկրի վրա։ Հետևաբար երկրի վրա եղածին ինչ է, որը սահմանափակ է իր մարմնի պատճառով։ Ինչ է, Քրիստոս չի կարող ավելիով անգամ երկնքում եղածին հասնել, որը մարմնի կապանքներից դուրս է այլևս, եւ Աստծուն ավելի լավ է ճանաչում, ավելի լավ կարող է շփվել իրեն, եւ հիշել կարեւոր այս հանգամանքը. Քրիստոս գիտեր, որ Լազարոսը ննջելու է, կարող էր դրա դիմացն առնել, եւ տեսեք նույն բանն են բառացիորեն ասում քույրերը, այն ինչ որ հաճախ հիվանդների դերել շատ մարդիկ են ասում, չէ, եթե Աստված ուզենար, չգիտեմ, եթե շուտ հասներ ես հոգևորական, եթե շուտ հաղորդություն լիներ, եթե շուտ, չգիտեմ, աղոթքը լիներ բժշկության, իմ հիվանդը չէր մեռնի։ Ինչպես Մարիամ եւ Մարթան են ասում, Տեր, եթե դու այստեղ լինեիր, իմ եղբայրը չէր մեռնի։ Բայց Քրիստոսի գալը, այդ ոտքը մի քիչ կախգծած գալը ցույց է տալիս, որ Քրիստոս գիտեր եւ հաճախ այո, դա անում է հոգևոր շահի համար։ Այն մարդկանց, ովքեր սիրում են ննջեցյալին եւ կարողանում է շատ ավելի լուրջ կերպով իրենց հաստատել հարության լույսի մեջ, որի անձի մեջ պիտի փնտրել եւ կյանքը եւ հարությունը։ Հետեւաբար այսօր ճանապարհ, ճշմարտություն եւ կյանք եւ հարություն մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի ծննդյան տոնն է։ Թող այդ ծննդյան ուրախությունը մեր վրա հանապաս լինի, որովհետեւ այս 8 օրերը օրհնյալ շրջանում մեր աղոթական տոնակատարության, երկնքում մի տեսակ սիրո հրավառության շրջանը։ Ուզենամ, որ այդ շնորհաշատ շրջանը հնարավորինս արդյունաբեր լինի մեր կյանքում, եւ մենք Աստծուն ավելի սիրենք, ավելի մոտենանք,
եւ իր լույսն ավելի շոշափելի զգանք մեր կյանքում ու քայլենք դրսում։ Քրիստոս ծնավ եւ հայտնվեց։ Քրիստոս եւ մեզ մեծ ավետիս